Ողջույն ժողովուրդ ջան։ Ես անկեղծ ասած երեք sense կիսատ պռատ էի խոսում, մտքերս էի արտահայտում այդ կնիքի հետ կապված, բարձվում է դա դարձել է մի ամբողջ համամարտկային, պետական, ռազմավարական, չգիտեմ, պարտության կամ հաղթանակի ինչ որ չգիտեմ ինչ մի հատ։ Ու ըստ այս ամբողջ հարցը նախ եւ առաջ մեր կրթությունն է։ Մեր դաստիարակությունը, մեր չիմացությունը ու մեր տարբերել չկարողանալու այդ բանը, որ մենք հայկականն ու Հայաստանը, ժողովուրդն ու քաղաքացին շատ հաճախ խառնում ենք իրար։ Ներողություն, այս Wi-Fi-ը ռադ անեմ, որտեղ ինքը ոնց որ լավ չի աշխատում։ Հասագույն տեխնոլոգիաների նախարար։ Եկեք մի փոքր շարունակենք թեման, բայց նաև այլ տեսանկյուններով էլի դիտարկենք։ Այն մարդիկ, ովքեր որ տրտնջում են կամ քննադատում են, որ անձնագրի միջից դուրս են հանում Արարատի գծապատկերը։ Ու երբ որ դու միտք ես արտահայտում, քեզ դիտարկում են, որ դու հայկական չգիտեմ ինչ ես։ Նախ ես վստահ եմ, որ ձեզանից շատերը չգիտեն ինչ է հայկականությունը։ Ձեզանից շատերը տեղյակ չեն պատմությունից գոնե կես էջ, ու առհասարակ երևի դասերին էլ չեն նստել ներկա չեն գտնվել, որովհետև այո, մեր երկրում ինչ որ մի երկար ժամանակ դասերից չփախնելը վատ տղություն էր, վատ տղություն։ Ուրեմն այդ գծապատկերի հետ կապված ասեմ, այդ տրամաբանությամբ եթե շարունակենք էլի, որ դա ուրացում է։ Ուրեմն մեր պատշգամբից Արարատ լեռը երևում էր։ Հիմա այդտեղ բազմաթիվ խախտումներով բնականաբար մի 18 հարգանի շենք են կառուցում ու փակել Արարատի դեմը։ Ես Արարատը կարող եմ տեսնել այստեղից, բայց մեր այն մյուս երկու բաժեսները այստեղից չեն կարող տեսնել։ Իրանց դեմը փակվել է։ Հիմա կարող եմ նույն տրամաբանության մեջ ասեմ, որ ով այդ շինթույլտվությունը տվել է, որպեսզի մարդկանց դեմից Արարատի բանը փակվի, հենց իրական Արարատի պատկերը, տեսարանը փակվի, եւ նրանք կմոռանան Արարատը եւ մեր պահանջները թուրքերի հանդեպ եւ առհասարակ դրանք թուրք են, որ տվել են այդ թույլտվությունը։ Նորմալ է ասենց։ Ասենք ինչ է թույլտվություն տվել, որովհետեւ շենք կառուցեն, որը փակում է Արարատի պատկերը։ Հա դուք թուրք չեք, դիտավորյալ ուզում եք, որ մեր երկու բաժեստի ապրողները մոռանան Արարատի մասին։ Չգիտեմ, սա անադեկվատ չէ, խոսակցություն կստացվի։ Այդ ես դեռ խոսում եմ ամբողջ Արարատ լեռան մասին, Սիսնու մասից եմ միասին վերցրել, ես գծապատկեր չեմ խոսում կակոյնի դուրս պեչատի վրա։ Առհասարակ պեչատների վրա ես կարծում եմ, որ պետք չի նման բան։ Ես չեմ էլ կենտրոնացել։ Ես այդքան ուղևորվել եմ այս կողմենքով, դեռ այն ժամանակներից, երբ որ էլի չի եղել։ Հետո ինչ որ մի բան եղել է, հիմա էլի չի լինելու։ Ես չեմ էլ կենտրոնացել դրա վրա, բայց մի հատ ուրիշ հարց էլ է, սկսում հուզել։ Արա, երբ որ կար գծապատկերը Արարատի, ու պեչատի վրա էլ ռուսերեն գրած էր Երևան։ Այդ ժամանակ որ օտարերկրացին գալիս էր մի հատ երկիր, որտեղ որ եթե խորանար, ասենք թե մեր նման տենց անադեկվատ մեկն է, այդպես խորանում է, էլի։ Խորանար ու տեսներ, որ վրան պատկերված է մի լեռ, որը մեր պետության մեջ չի, ու եկել է մի պետություն, որտեղ որ ուրիշ տառերով է, ուրիշ լեզվա տառերով է գրված, թե ինքը ուր է եկել։ Դուք վստահ եք, որ ինքը շատ մեր մասին որպես քաղաքացի sense adekvat պատկերացումներով կհեռանար Հայաստանից։ Ինձ համար ծիծաղելի է, էլի։ Ասենք գալիս է, օրինակ, ասենք ոնց որ գնաս բան, դա անգլերենի միջազգային լեզու է, բայց պատկերացրեք, գնում ես Չինաստան, գնում ես Պեկին։ Գնում ես Պեկին, մեկ էլ տեսնում ես այնտեղ պորտուգալերեն է գրած, որ դու Պեկինում ես։ Չես ասես, էս ուր է եկել այն մարդը։ Կամ առնվազն կհետաքրքրվես, չէ՞։ Ու եթե դու հանկարծ իմանաս, որ այնքան իրանք պորտուգալասեր են, որ պորտուգալերեն անձնագրի մեջ գրում, դու լուրջ ես վերաբերվի, չէ՞, արդեն կկորի անլրջությունը։ Բայց հիմա այդքան տևական ժամանակ, որ այդպես է եղել։ Դուք ո՞նց եք մտածում, ժողովուրդ ջան։ Ասենք, երբ մեր կնիքի վրա հայերեն գրված չէր Երևան, որը հիմա գրվում է։ Դա ըստ ձեր տրամաբանության, հա, որ ասում եք, եթե գծապատկերը հանել եք, ուրեմն ուրացել եք Արարատ լեռը։ Հիմա հարց տամ։ Արդյոք դա, երբ որ ռուսերեն գրվում էր, ուրացում չէր սուրբ հայատառ համակարգի հանդեպ։ Ըստ թիվան տրամաբանությունից լուրջ եմ ասում, չեմ կարող հասկանալ։ Ուզում եմ հասկանալ, մենք նորմալ կվերաբերվենք, եթե գնանք Ռուսաստան, օրինակ, հեռու չէ, Ռուսաստան, հա, կատիտա։ Ու պեչատը խփեն մեր բանը անձնագրի մեջ, որտեղ որ նկարած լինի Ալյասկան։ Անլուրջ կլինի, չէ՞։ Իրանք էլ Ալյասկայա ցավով են տառապում իմիջայլոցս 200 տարուց ավել է։ 200 տարի է, մեզնից երկար։
Ու մինչև հիմա ասում են մենք Ալյասկան հետ ենք բերելու։ Արա բայց դες մենք չեն անում, չէ՞։ Դա լավ Ռուսաստանը, որ պրինցիպի կարող է եւ կարա հետ բերի ուժը, չգիտեմ։ Ուր մնաց թե ես ապշում եմ, էլի ինչի մեջ եք դուք կենտրոնացել ու ինչերին ուշադրություն չենք դարձրել մենք բոլորը։ Ես ինքս էլ։ Ասենք եթե մինչև այդ գծապատկերի հայտնվելը չկար։ Այդ ժամանակ մենք ուրացած ապրում ենք, մեկը կար ասում, նո մեկը չէ, մի քանիսը սկսել են այդ թեզ առաջ տանել։ Հիշողությունից զուրկ մարդը նույն անասունները չունեն, մարդ անասունից տարբերվում է հիշողությամբ։ Հա, ես չեմ ասում, չէ։ Հա, բա։ Ասենք մեկն էլ դրել է, դու կամասա հա կամասա չէ, Արարատը հայկական է թե չէ։ Հա։ Արա, հա, բայց Հայաստան չի։ Հասկա, հայկական է, բա ինչ է։ Արա, բայց Հայաստան չի։ Իսկ երբ որ գալիս են մարդիկ մեր պետություն, հայկականություն չեն գալիս, Հայաստան են գալիս, Հայաստանում ուրիշ ազգերել են ապրում։ Քաղաքացի, սա իրավական միջազգային սուբյեկտ է։ Մենք ուզում ենք մնանք հայկականության շրջանակներում, թե պետականության շրջանակներում, կամ երկուսը միասին փորձենք պայել։ Չգիտեմ, ես չեմ հասկանում, իսկապես ինձ մոտ սա խարել էր, արդեն ծիծաղելի է սրա մասին խոսելը դառնում հասկանում եմ։ Օրինակ, ես ասորի եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ասեք թե, ես ասորի եմ ախպեր։ Բայց հա քաղաքացի եմ, իմ պարտականությունները ճիշտ ըստ համանadrության իրացրել եմ, եւ պետությունն էլ իր պարտականությունները պիտի իրացնի։ Եվ ես ունեմ ապրող հիշողություն բյուզանդական թագավորության հետ կապված։ Եկեք մեր բյուզանդյան խիչ ենք բերում հետ։ Դա ասորական է դառնում, հայկական չի։ Բայց քաղաքացի եմ, բայց ինչ կարաք ասեք, որ բյուզանդյան իմը չի եղել, օրինակ։ Չէ։ Բայց իմը չի եղել ով չի։ Սա պետություն։ Ու գիտեք, նկատվում է արդեն։ Ինչքան քիչ-քիչ իսկապես նկատվում է, այս ազդեցություն, հակազդեցություն իրավիճակում սկսվում է մի տեսակ այլ բան ձևավորվել, մենք ենթագիտակցորեն սկսում ենք մի հատվածը իրենից վանել Արարատը, մյուս հատվածը ենթագիտակցորեն սկսում է իրենից վանել Արագածը։ Ախպեր կարաք հանգիստ թողնեք այդ լեռները։ Իմիջայլոց ինձ թվում է հավելյալ գովազդի պատճառով Արարատ լեռան եւ Արագածը օրինակ մոռացվել է Խուստուփը, Նեմրութը։ Նեմրութից ինչի չենք խոսում։ Իմիջայլոց ինքը պակաս մշակութաբանական չի, մի ամբողջ էպոսի հիմքում է դրված Նեմրութը։ Ինչու ենք քիչ խոսում։ Հա, ռուսները ծրագիր չեն ունեցել այնտեղ հասնելու։ Ռուսների ծրագիրը եղել է Կարսը, Սուրմալուն, Արագած լեռով, որը որ իմիջայլոց, հա, այս իրավիճակում հələ չեմ տեսել մեկին, այն էլ այդ Արարատի պաշտպաններից բանի էլի որ գծապատկերը պիտի մնա, ով որ սլակները ուղի Ռուսաստան։ Չէ՞ որ Ռուսաստանը Թուրքիան են կիսել իրար մեջ եւ Ռուսաստանը Արարատը թողել է Թուրքիայի տարածքում։ Մեզ էլ բերել է այդ ամեն ինչից մի 20 տարի հետո մի հատ բանա գերբա սարքել սովետական Հայաստանի վրան գրած բան Արարատ լեռը դրած, մինչև դա չի եղել։ Բայց դա դրել է այն ժամանակ, երբ որ արդեն երկրորդ համաշխարհից հետո, երբ որ Սովետի ու Թուրքիայի հարաբերությունները սրվել էին, այդ ժամանակ մի րոպե դարակից հանել են Արարատ լեռը։ Ասել են հայեր, սա ձեր հիշողությունն է, իշմեք սա ձեր աստվածաշնչան, Սովետը մեզ աստվածաշնչան բանով նայեք ոնց է ուղղացրել։ Սա ձեր բանը, ու տենց գնաց կաշը։ Հասկանում եք, թնդանոթի միս որպեսի սարքի։ Պատրիոտիզմը բարձրացնի, որպեսզի թուրքը արցակի մենք մեր ումանուկ ստեղ կռիվանին, քիչ զորքերից բան պետք լինի, էլի ներուժ պետք լինի, հասկանում եք։ Արա, այս արհեստականությունը երբ ենք թողնելու, գործով զբաղվենք։ Երբ, ախպետ, նայեք, ուրեմն մի համաժողով էր, Նիկոլ Փաշինյանը հյուր էր եւ ելույթ ունեցավ։ Ես վստահ եմ, այդ ելույթը շատերը չեն լսել։ Ու այնտեղ ներկա են ինստիտուտների ղեկավարները։ Ու ինստիտուտների ղեկավարների ներկայությամբ եւ դեսպաններ եւ այլն համախմբման ու չգիտեմ անվտանգային այսինչերի մասին էր խոսքը, այդ համախմբում բառից եմ սկսել զզվել ճիշտ ասած արդեն։ Բոլորը խոսում են համախմբումից, բայց իրար ազիզ են թաղում բան, իրար մեջ թուրք ու դավաճան բան, մի խոսքով։ Սա բայց համախմբումից են խոսում։ Ոչ մեկ զադի չի ուզում դնել։ Ուրեմն շատ հետաքրքիր հարցադրումներ եղան։ Ոչ մեկ չի անդրադարձել դեռ դրա։ Ոչ մեկ։ Ես երեք դրա մասին խոսել եմ բանով, հաղորդման ժամանակ։ Մարդը ինստիտուտների դեկանների, այդ բաների ղեկավարների ներկայությամբ ինչ ասում։ Ասում եմ, մենք ունենք մասնագիտական կրթություն ունեցող մարդկանց պակաս, կադրերի պակաս, եւ մեր կրթական ոլորտը ավերակների ավերածված։ Սա ամենացավալի հայտարարությունն է, որը կարող արձանագրի երկրի ղեկավարը գնահատական տալով անկախ
Հայաստանի պետականության գոյության ողջ ընթացքի կրթական համակարգին։ Հիմա, որպեսզի այստեղ մի փոքր կենտրոնանանք ու ձեզ էլ հետաքրքրի, հաստատ ձեզ հետաքրքրի է լինելու։ Եկեք մի հատ այլ բան բերենք, հետո սրանք կկպցնենք իրար։ Նայեք, այսօր լավ հիշեցինք, նստած զրուցում էինք ես, Հասմիկա, Արամ, Գևորգը մեր ՀԿ գրասենյակում ու դրա մասին խոսել էինք ժամանակին ճիշտ ասած ես ու Գևորգը, բայց ինչ որ մտքիցս խելել էր չէի բանանում։ Այսօր լավ էր, թարմացրեց հիշողությունս։ Նայեք, Քոչարյանի ժամանակ, կամ լավ, այսպես ասեմ, Նիկոլ Փաշինյանի այսօրվա իշխանության գործունեության ամբողջ բանը, լավը կամ վատը, հա, ինչ արդյունքը մենք մի քանի տարի հետո ենք զգալու։ Մենք այսօր adekvat գնահատական չենք կարող տալ։ Ինչ կան տալու ենք ըստ մեր պատկերացումների եւ այլն եւ այլն։ Քննադատությունները իհարկե պետք է լինեն, որպեսզի հնարավորինս մի քանի տարի հետո քիչ վատ բան տեղի ունեցած լինի մեր։ Հիմա Նիկոլ Փաշինյանի օրոք չի արվել մի բան, որը հենց Նիկոլ Փաշինյանի օրոք արդյունք տա։ Չէ, խոսքը դպրոց կառուցել, մանկապարտեզ կառուցելը չի։ Իհարկե հասցրել են կառուցել եւ արդեն հանձնում են։ Այ հենց այդ մանկապարտեզից ու դպրոցից դուրս եկած սանն է արդյունքը։ Հասկանում եք, մեզ դա դեռ տեղի չի ունեցել։ Քոչարյան Ռոբերտի ժամանակ մենք Լևոն Տեր-Պետրոսյանի թողածի արդյունքն ենք քաշում։ Սերժ Սարգսյանի ժամանակ Ռոբերտ Քոչարյանի թողածի եւ Նիկոլ Փաշինյանի ժառանգության տակից դուրս գալը եւ մտել ենք Սերժ Սարգսյանի թողած ժառանգության դաշտ։ Հասկանում եք, այսպես է աշխատում դա։ Դա այդպես է աշխատում։ Որտեղ պետական կառավարումն է այդպեսին։ Հիմա մենք խոսում ենք, այսինքն ուզենք թե չուզենք, մենք չենք կարող նախ ներողություն Ժողովուրդ ջան, կապերը թույլ է ոնց որ։ Այսինքն մենք ուզենք թե չուզենք, ինչ որ բանից խոսելուց չենք կարող նախկինների գործունեությունը չանդրադառնալ։ Առավել եւս որ ցավոք սրտի ունեցել ենք անկախական բաներ հանցագործների խունտա։ Դա մեր աչքի տեսածով, հա։ Հիմա չեմ կարող հարգել, աչքից դուրս չի, ինձ էլ դուր չի գալիս այդ անունը շատ օգտագործել, բայց դա մենք այդ իրականության մեջ ենք ապրում։ Հիմա տեսեք, երբ որ մարդը գնում ընդունվում է, օրինակ, ինստիտուտ, մեր ուղեղի մեջ ոնց է դրված։ Մինչև հիմա մեր ենթագիտակցության մեջ մենք եթե մեկին հարցնում ենք ինքը որտեղ ասում, ասում ենք որտեղ ես սովորում, ինչ ես սովորում։ Ու մենք չենք կենտրոնանում թե ինքը ինչա դառնալու։ Այդ ինչ դառնալը անգամ ինքը չի խորանում։ Ասում ես ինչտեղն եմ սովորում, ինքը չի ասում պիտի դառնամ ես ինչը։ Չունի այդ նպատակ, ինքը դեռ սովորում է, չունի, դեռ չի հասկանում ինչա սովորում։ Սա խնդիրն է հենց, բուն խնդիրն է։ Եվ ստեղ մեր դեկանները պիտի ուշադիր լինեն։ Իրենք պետական ինստիտուտները սպասարկում են պետական պետության եւ հասարակության առողջ համակարգը եւ տալիս են այն մատերիալը, կոպիտ բառը օգտագործում, որի անհրաժեշտությունը ունի հասարակությունն ու պետությունը։ Այսինքն, եթե կա պետական համալսարանը, որտեղ սովորում են իրավագիտություն, ուրեմն Հայաստանի Հանրապետությունը առայժմ ունի իրավագետների պակաս։ Ճիշտ է։ Եվ այդ հանձնարարականը տված է այս ֆակուլտետին, որ դու ինձ պիտի մատակարարես իրավագետներ։ Այստեղ կապը կտրվում է։ Ու կտրվել է միշտ, որովհետև ընդունվողը ընդունվել է փողով, սովորել է փողով, ավարտել է փողով։ Բայց ինչա տեղի ունեցել, ամենամեծ հանցագործությունը։ Ինստիտուտի դեկանը դիպլոմ է տվել մարդուն։ Որակավորում, այսինքն այս մարդը իրավագետ է։ Հետո այդ իրավագետին տեսել ենք տաքսի քշելուց, բան, հասկանում եք, ինքը ավարտել է, ինքը ունի դիպլոմ, ինքը սովորել է, բայց ինքը չի դարձել իրավագետ։ Նույնը բոլոր ոլորտներում, բժշկական։ Օրինակ, բժշկականին, եթե ենթադրենք տարեկան 200 հոգի ավարտում է, այդ 200-ից 20 հոգին բժիշկ դառնան թե չդառնան։ Այն 80%-ը գնում է։ Բայց մենք այստեղ չենք ցանկանում կենտրոնանալ մի րոպե, բայց ես խիեն տվել որակավորման տվյալ փաստաթուղթը։ Ո՞նց է, եթե դու պատրաստ չես, պատրաստ արդեն բժիշկ չես, թեկուզ պիտի անցնես լավ պրակտիկա եւ այլն։ Քո գիտելիքները, բժշկի գիտելիքներին, մինիմալ գիտելիքներին, եթե դեռ չեն համապատասխանում, ես քեզ չեմ կարող դիպլոմ տալ, որովհետեւ դա կնիքն է պետության, որ դու բժիշկ ես, բայց դու բժիշկ չես։ Հասկանում եք։ Այսպես մենք մեզ խափելով մինչև հիմա ապրում ենք, մինչև հիմա։ Օրինակ, արտերկրներում ոնց է։ Մարդը գնաց ընդունվեց սովորելու։ Ինչ որ պայից տեսավ, էլ չի հասցնում, տարբեր պատճառներով չի կարողանում հասցնել։ Ստոպ է տալիս, դասերը։ Գնում է իր գործերին։ Երբ որ կվերադառնա, մի հատ տեսական կհանձնի, որ ինչքանով ինքը հիշում անցած, այդտեղից նորից կսովորի։ Մեր մոտ չէ, ընդունվեցիր, 5 տարի է օրինակ, 5 տարի սովորեցիր, ավարտեցիր։ Վերջ։ Այս էլ քո դիպլոմը, գնա ախպեր։ Մենք քո դեմ պարտականություն չունենք։ Ոչ, այդպես չի։ Այդպես չի կարող լինի։ Երբ որ նորմալ երկրում մարդը ավարտում է մի հատ ֆակուլտետ, ինքը արդեն դա ավարտում է որպես մասնագետ։ Մնացածը փորձն է։ Մնացածը փորձն է, ինչքանով կցանկանա իր կարիերան ավելի ու ավելի լավը դարձնել, ավելի ու ավելի շատ գումար վաստակել, ավելի շատ բան, խոսքով ավելի լավ մասնագետ դառնալ, դա արդեն ինքը կգնա սեմինարների, չի գնա իր խնդիրն է, բայց ինքը երբ որ ավարտել է ու ունի դիպլոմը, դա այդ դիպլոմը միտեղ ցույց է տալիս,
Այդտեղ ասում են, օքեյ, դու օրինակ բժիշկ ես, կամ դու օրինակ իրավաբան ես։ Այստեղ այդ դիպլոմը պետք չի որ ցույց ես տալիս, դա թղթի կտոր է։ Ընդ որում երբեմն թղթի կտոր է, բարից բուն իմաստով։ Պարզապես մի փոքր թանկ, ինքը մոտավորապես $3000 կարող էր առնել ինչ որ մի ժամանակ։ Հասկանում եք։ Այսինքն հարցեր է լինում։ Ու այս գիտելիքներով, այս սպասարկման ոլորտով, այս պետությունով, պետական կրթական համակարգով եկել հասել ենք այսօրվան, նստել ենք ասում ենք՝ մի րոպե։ Այս մեր գծանկարը պեչատի վրից եք հանում Մասիսին։ Հանում եք, որ մենք մոռանանք, ուրանում եք Արարատը։ Ուրեմն, եթե ուզում եք, որ Արարատը լինի, պիտի այսօր պետություն կառուցեք։ Ու եթե այսօր պետություն կառուցելու ճանապարհին պիտի այդ գծանկարը չլինի, ուրեմն չպիտի լինի։ Ու եթե ձեր հիշողությունը կախված է անձնագրի պեչատի վրի, որն մուտքի ժամանակ պեչատի վրի գծանկարից, ուրեմն դուք ձեր վրա հույս դնել չի կարելի։ Հասկանում եք։ Իսկ այն մարդիկ, ովքեր ու սա ասում են մարդիկ, ասում ամենաուժեղն է դա, ովքեր խթանել են արտագաղթը։ Ասենք, չգիտեմ, բանում խնձորեսկում ապրող մի հատ հայ մարդ, երբեք Մասիսը չի տեսել, իրաց մոտից չի երևում։ Փաստորեն Մասիսը կարող տեսներ, մենակ եթե չեղած ճանապարհներով, իրեն ժամանակների չեղած ճանապարհներով ինչ որ ձև հասնել Երևան, Զվարթոցից թռներ միտեղ, հետո անպայման հետ գար, որ տեսներ, որ հիշեր։ Կայֆovat եք լինում։ Չեք խոսում։ Եթե ուզում եք իմանալ, Մասիսի մեր ներսում գոյության երաշխավորը մեր պետությունն է։ Մեր պետությունը։ Նրա գնահատականը տվողը մեր պետությունն է։ Իմիջայլոց, Նեմրութից խոսեցի, էպոսը մեր դրա հիման վրա է։ Պորտասարից չխոսեցի։ Պորտասարը մեր ամբողջ մշակույթին կենտրոնական, ով ենք մենք այնտեղ դրած է։ Հետո ինչ քիչ է գովազդվել։ Հետո ինչ Աստվածաշնչի մեջ գրված չի եղել։ Հետո ինչ։ Մեր մշակութաբանության սկզբնաղբյուրը այնտեղ դրած է։ Գյոբեկլի Պեկրե անունով արդեն թուրքերեն, որը բառացի էլի պորտասարա նշանակում։ Ասում ու այդ ամեն ինչը մենք կորցրել ենք, էլ մերը չի, որովհետև մենք պետություն չենք ունեցել։ Հիմա եթե չենք ուզում ինչ որ մի օր էլ, չգիտեմ որտեղ նստած Արագածի մասին երազենք, արա եկեք գնահատենք ինչ ունենք։ Ինչ ունենք իրականում։ Չեք զգում, որ մեզ արհեստական են գցում ապուշ բաների մեջ։ Ես վստահ եմ, եթե Արարատը լիներ Հայաստանի Հանրապետության տարածքում, մեր մուտքի անձնագրի վրա երբեք այդ գծանկարը չէր լինելու։ Երբեք։ Դեռ Արարատի դոշին էր մի հատ օբյեկտ էր լինելու, վրան էլ գրած վերին Դուբայ։ Վերջ։ Ես վստահ եմ դրանում, որովհետև ես տեսնում եմ, թե մեր ունեցածի հետ մենք ոնց ենք վարվում։ Մենք տեսնում ենք մեր մոտեցումը, մեր պատասխանատվությունը մեր ապագա սերունդների առաջ։ Դա տեսնում ենք շոշափելի է։ Եթե մեր ինստիտուտները, կրկնում եմ, ավարտական դիպլոմ են տալիս որակավորման, մասնագիտացված դիպլոմ են տալիս մեկին, ով այդ 5 տարվա մեջ մի օր է դասի եղել։ Դա է լինելու վերջը։ Եվ երկրի վարչապետը կանգնած ինստիտուտների ղեկավարների ներկայությամբ ասում մենք ունենք խնդիր մասնագետների։ Ամեն տարի ամեն ինստիտուտ մինիմում 1000 հոգի ավարտում է։ Կանգնած խոսում ենք մասնագետների պակասից, որովհետև մեր ինստիտուտների որակը պոլին է, բայց ուզենաս մի հատ ինստիտուտ վերանորոգել, ասում ականդում են մեր պատմամշակութային չգիտես ինչը։ Շենքը, քարը, հողը, միջի եղածի նշանակություն չեն տա։ Ապշելու բան է, ապշելու բան։ Հիստերիկ ինչ որ բաներ ենք անում։ Այդ պասպորտի մուտքի պեչատի վրից Արարատի գծանկար ուրացակ, իա։ Բախ եք ուրացել, մինչև այդ եղած, երբ որ չեք դնում։ Ինչ եք ուրացել, ու այդ ինչ եղավ հանկարծ, որ որոշվեց լինի։ Ինչ եղավ, արտաքին քաղաքական ռազմավարական դաշտում ինչ եղավ, որ ստեղ դրինք գծինք սենց։ Հիշանք, ասենք մենք այլ անասուն չենք, որովհետև մարդն անասունից տարբերվում է հիշողությամբ։ Մախ пригвоздили. Что ходали ахер? Խոսում ենք հալավոր ինստիտուտներ կան Հայաստանում։ Այսօրվա դրությամբ ունենք կադրերի պակաս։ Դե գնացեք, լրացեք այդ պակասը։
Ու գիտեք դա ինչի՞ց է։ Այ վերադառնալով այս խոսքից։ Որովհետև մենք դեռ չենք հաղթահարել Սերժի կառավարման ընթացքի բաները։ Հասկանում եք։ Այդ խնդիրը այստեղ է։ Ու մենք պիտի սա գիտակցենք։ Օրինակ, Միացյալ Նահանգները, Ամերիկայի Միացյալ Նահանգները, այս պահի դրությամբ դեռևս ապրում է Բայդենի ժամանակաշրջանը։ Այո, Թրամփն արդեն եկավ, բայց ինքը որովհետև դեռևս Բայդենի, չգիտեմ, փոփոխություններն են շարունակվում։ Իրա փոփոխությունները, որ մտել են, դեռ հետո է շարունակվելու։ Այսօրվա դրությամբ երկրի ղեկավարը, իշխող կուսակցությունն ախպեր, մեջը լավն էլ կա, վատն էլ կա, ձեր գործն է, բայց կառուցումը դպրոցներ, ու մանկապարտեզներ, դպրոցներ ու մանկապարտեզներ, ընդ որում, 21-րդ դարում, ու ասում այս 300 հատով մենք գիտենք, թե մեծ ծավալուն աշխատանք ենք անում, պարզվում է, սա սկիզբն է, դեռ հազարատել պետք է արել։ Ու մյուս կողմից հանրությունը, արես զենք կռեք արա։ Սապեր, նախ դու հլը ձեր գյուղում, ձեր փոքրիկ խանութից ՀԴՄ պահանջի, որ փողը լինի զենքել էլի առնենք, հա? Հետո նոր արայով, մարայով խոսալ է կկարգավորենք մի ձև։ Այն չի մասի սա հանի կարա։ Մտնում նայում ես մարդը ապրում է Ամերիկայում։ Անոս ես ախպեր։ Ասենք, ինչ ես ուզում։ Ապրի քո համար, դու որ ապրում ես Ամերիկայում, օրինակ, քո համար նորմալ կլինի, որ դու գնաս Մեքսիկա հանգստանալու, մտնելու ստենաս մեքսիկացին պեչատա խփում, մեջը Կալիֆոռնիա նահանգը։ Չես ասել, ես Կալիֆոռնիայից եմ, Կալիֆոռնիան վրոց է Ամերիկայում է, Միացյալ Նահանգներում է, ոչ թե բանում, կարծես, չէ։ Բայց արի ուտես, որ Մեքսիկան ունի պահանջ ու պատմական հիշողություն Կալիֆոռնիայի հետ կապված։ Բա ո՞նց ենք անում այդ հարցերը։ Այդպես բաներ կա։ Մարդը դուրս է եկել ինստիտուտների ղեկավարների առաջ, ասում է մենք ունենք մասնագետների կադրերի պակաս, ամենավողպալին դա է։ Այ հենց դա է ողպը։ Դուք խոսում եք գծանկարից։ Այ ողպը հենց դա է։ Երբ որ ինստիտուտի դեկանները չեն կարողանում հակադարձեն, ասեն ոչ, մենք ձեզ բավարար չափով մատակարարում ենք մասնագետների։ Այ ողբը դա է։ Ողբը այն, որ այն ժամանակ երբ որ այդ մասիսը դրվում էր, այդ ժամանակ շատերը ավելի շատ գնում էին, քան հետ էին գալիս, որպեսզի մի հատ էլ տեսնեին այդ գծապատկերը։ Էլ չեն տեսնի դա բան է, պետության ռազմավարությունն է, ամեն տեղից հեռացնել, այն ունեմ Արարատ լեռան պատկերը, թող գա մեկը հանի տնից ես, չեն հանի չէ, չեն հարցը վապշե տեղ չի։ Ասացի կիսատ մնաց, տո Արարատ լեռան մասին հիշողություններ կարա լինի մենակ են դեպքում, երբ որ դու պետություն ունես, անկախ պետություն, պետականություն, տո Տիգրան Մեծի կներեք, Հայկը ասում է կրկնում է, որտեղ շատ բարձրացա վերև չեմ տեսել։ Հանելը թելադրված է Թուրքիայի կողմից, թե մի անգամից լույս տեսան եւ հասկացան, որ պետք է հանել։ Կներ կոնկրետ արտաքին պատրանք է թե ոչ։ Հայկ ջան, ես հենց այս հարցին եթերիցս 15 րոպե առաջ չէի կարող պատասխանել։ Բայց հիմա կարող եմ, որովհետեւ եթեր մտնելուց առաջ տեսա, որ Ռուբեն Ռուբինյանը, ով գիտես երևի, որ մեր ներկայացուցիչն է, Հայաստանի ներկայացուցիչն է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման, Թուրքիայի կողմից էլ քլեչն է։ Երկու երկրների մեջ հարաբերությունների կարգավորման ներկայացուցիչներ են կողմից քլեչն է, ստեղից Ռուբինյանը։ Ռուբինյանը պաշտոնապես հայտարարել է, որ քլեչի հետ հանդիպման ժամանակ նման որևիցե խոսույթ չի եղել։ Ես չեմ կարող հավատամ օրինակ ինչ որ մեկին, ով կարող է տենց երևակայում, քան մեկը, ով հենց ներկայացուցիչն է ու պաշտոնապես հայտարարում է դա։ Ու ինքը չի կարող ստի։ Չի կարող ստի, որովհետև ինքը մենակով չի հանդիպում, էլի, առհասարակ այդ մակարդակի հանդիպումները այդպես չեն լինում։ Ոչ, չեմ կարծում, թե դա պահանջ է։ Գիտես, բայց նա ուրիշ բան ասել։ Այ եթե օրինակ լինի մի իրավիճակ,
Որ դու նախապես ունենալով հեռատեսություն, հասկանաս, որ հնարավոր է այս քայլից հետո այ այստեղ քո դեմը դնեն, ու դու դրա դեմն առնես, դա ես կնկարագրեմ հեռատեսություն։ Հասկանում ես։ Ու իմ կարծիքով հնարավոր է, որ այդ հեռատեսության նաև ինչ որ մի արդյունքը կամ առհասարակ ցանկություն առաջացել պեչատների վրա այդպես բաներ չնկարել։ Ինչը նորմալ է, որովհետև ցանկացած երկիր, որ գնում ես, գրվում է այդ երկրի անունը, այդ երկրի լեզվով կողքը անգլերեն, վրան էլ սամալյոտով ես գնացել, սամալյոտը նկարած, պոեզ ես գնացել, պոեզ, ավտոմեքենայով ես գնացել, ավտոմեքենա։ Ոնց կապը կորավ։ Լսվում է, ժողովուրդ ջան։ Այսպես, հայ ջան, հուսամ բավարարեցիք գործը։ Հիմա վերադառնալով։ Մեր պատմական հիշողության գրավականը մեր պետություն ունենալն է։ Ես ամենայն դեպս դա եմ կարդացել, կարող եմ գտնել քեզ էլ ուղարկել։ Պաշտոնական հայտարարությունը։ Իմիջիայլոց Civilnet-ի հարցման պատասխան է եղել դա։ Կարող ես իրենց էջում նայել։ Մեր պատմական հիշողությունը կարա ողջ մնա մենակ այն ժամանակ, երբ որ մենք ունենք պետություն։ Ու հիմա պետություն կառուցելու ժամանակն է։ Որոշ տեղեր հնարավոր է հետ կայել, որոշ տեղեր առաջ կայել, որովհետև գեր նպատակը պետությունը ամրացնելն ու լավացնելն է, ուժեղացնելն է։ Всё, գեր նպատակը դա է։ Ինչ ճանապարհով, քանի տասնամյակում, ոնց, ինչ մեր նպատակը դա պիտի լինի։ Վերջացավ։ Ժամանակը կգա պետք լինի խոսելու կխոսվի էլ։ Այդ ժամանակների սերունդը ավելի ամուր հիմք կունենա խոսելու, ավելի ամուր կանգնած կլինի ոտքերի վրա, ավելի գուցե ամուր լինի նրա թիկունքը։ Հասկանում եք, սենց բաներ կա։ Եվ ի վերջո, ես առաջարկում եմ, այս հայ-թուրքական բազարը մի քիչ ուրիշ ձև դիտարկենք, լավ։ Ուրեմն մեզ մոտ, չգիտես ինչու, հայրենասիրությունը, իմիջիայլոց Արեգն էլ էր այդ մտքին եկել։ Հայրենասիրությունը հավասարացրած է թուրքատիացությանը։ Այսինքն, եթե դու հայրենասեր ես, ուրեմն դու թուրքատիաց պիտի լինես։ Եթե դու թուրքատիաց չես, ուրեմն դու հայրենասեր չես։ Եվ եթե ասում ես ինչու՞, որովհետև թուրքը ցեղասպանություն ա արել։ Մի րոպե ապեր։ Մի րոպե։ Ցեղասպանություն պարսիկներն էլ են արել։ Ու մի անգամ չէ։ Օ, էթնիկ զտում ռուսներն էլ են արել։ Ու մի անգամ չէ։ Այսինքն երբեք չհավատա թուրքին, չէ՞, մենք թուրքին չենք էլ հավատում, պետական մակարդակով հարաբերություններ են կարգավորում, որպեսզի մեր պետությունն էլ օդ շնչի։ Այնպես չէ, որ եթե իմանայինք, որ մեր պետությունը եթե օդ չշնչի, Թուրքիան էլ օդ չի շնչում, մենք ինչքան կարային կփորձենք շունչները սպառել։ Բայց մենք հասկանում ենք, որ դա այդպես չի, չէ՞։ Ու ոչ ոք չի ասում Թուրքի հետ ախպերություն արեք։ Թուրքա, եկես բան, ազգությունը թուրքա։ Դու գնա իր թուրք տեղում ես։ Դու քո գործին նայ։ Քո գործին նայ։ Իմիջիայլոց այդ թուրքերը վրացիների հետ են, ոնց ուզես վարվել են։ Ու վարվում են։ Աշխարհում Թուրքիային շրջապատող չկա մի հատ երկիր, ով թուրքերի մասին առնվազն մի 5-10 հատ թևավոր խոսք վատ իմաստով չունենա։ Ու թուրքերն չի մենակ մեր թշնամին է, էլի, աշխարհում ինքը շատ թշնամիներ ունի։ Ու մենակ մեր հետ է սահմանափակ։ Կարող է սա դեբիլ են, մենք ենք այդքան խելացի։ Ինչ է դա։ Հա մեր մոտ, ինչի մեր մոտ հայրենասիրությունը մենք չենք չափում մեր կրթության որակով։ Որ հայրենասեր ես, կրթվի ախպեր։ Մենք կրթված մարդիկ են պետք։ Ինչի հայրենասիրությունը մենք չենք չափում իրավահնազանդությամբ։ Ախպեր հայրենասեր ես, օրենքն ու իրավունքները պայի ու հարգի, դիմացինինը նույնպես։ Ինչի մեզ մոտ հայրենասիրությունը մենք չենք չափում բանով, հարկերի մուծելու պարտաճանաչությամբ, որ հայրենասեր ես, ախպեր, պետության հետ մասին ես մտածում, հարկերդ մուծի ժամանակին։ Ինչի սրանք հայրենասիրության դրսևորումներ չեն։ Ասեմ ինչի։ Որովհետև դա ձեռ չի տվել ժամանակների թալանչիներին։ Ձեռ չի տվել։ Որտեվ առաջի չմուծողը իրանք են եղել։ Առաջին լապողն իրանք են եղել։ Առաջին իրավախախտը իրանք են եղել։ Մարդը տարական բան է ասում։ Ասում է մենք ժամանակին չի կարող երկրի անվտանգության միակ երաշխավորը լինի բանակը։ Հիմա հարց եմ տալիս։ Սխալ բան է ասում։ Մենք, օրինակ ես, մինչև մի 6 տարի առաջ, 5-6 տարի առաջ մտածում էի, որ այո, բանակն է միակ մեր երաշխիքը անվտանգության։ Միակ, որտեղ ինչ լինի, բանակով ենք բանանում։
Ու հանցագործություն չեմ արել, որ այդպես եմ մտածել, անկեղծ եմ ասում, ու շատ նորմալ է, որ ինչ որ մի բան դարձյալ դու հասունանում ես ու սկսում ես այլ կերպ մտածել։ Դա ոչ թե նշանակում որ դու քեզ հակասեցիր, բան, այլ դա նշանակում որ դու զարգանում ես, տեղում կանգնած չես։ Ու հասկացա որ այո, եթե դու տնտեսությանը օրինակ, եթե քո տնտեսությունը տեղում չի, քո բանակը քեզ չի կարա փրկի։ Եթե քո քաղաքականությունը արտաքին եւ ներքին տեղում չէ, քո բանակը քո փրկողը չի, քո երաշխավորը չի կարա լինի։ Այս եւ բանակը ինքն էլ երաշխավորի կարիք ունի։ Իսկ ո՞վ է բանակի երաշխավորը։ Ո՞վ է բանակի, օրինակ, եթե մենք մտածում ենք այդպես, տարական հարց տամ ձեզ։ Մեծ Բրիտանիան կայսրություն է, կայսրություն։ Մեծ Բրիտանիայի զորքը երևի 10-15 հազարից ավել չի։ Կայսրություն է։ Գիտեք ինչու։ Որովհետեւ ինչ որ մի պահից, իմիջիալոց Մեծ Բրիտանիան միակ երկիրն է, ով 200 տարվա ռազմավարություն է գցում։ Որովհետեւ ինչ որ մի պահից սրանք սկսել են մտածել այսպես՝ մի րոպե։ Արդյոք բանակն է երաշխավորը մեր կայսրության գոյության։ Իսկ ինչ եթե այն գումարը որ դրվում է բանակի վրա, մենք դնենք արտաքին հետախուզության վրա, կունենանք լավ արտաքին հետախուզություն, մեզ վրա հարձակող չի լինի, իմանանք ով ուզում հարձակվի, առաջը կառնենք դիպլոմատիկայով ու բանով, քաղաքականությամբ։ Դնենք զարգացման վրա ինստիտուտների եւ այլն։ Այսօր մեկի մտքով աշխարհում, չկա մի հատ երկիր աշխարհում, ում մտքով անցնի, որ կարելի է հարձակվել Մեծ Բրիտանիայի վրա։ Անկամ Ռուսաստանի ու Ամերիկայի մասին մտածում են, որ իսկ Ամերիկայի վրա եթե հարձակվի, օրինակ բան Չինաստանը, սաղ-սաղի վրա մտածում են, ոչ մեկ լավ Մեծ Բրիտանիայի մասին չի մտածում։ Բա ո՞նց է լինում, որ այդպես է լինում։ Եթե մենք, ես երեք ասել եմ սա, ուզում եմ Facebook-յան եթերով էլ կրկնեմ, հաղորդման ժամանակ եմ ասել։ Տեսեք, մենք տան մեջ ծնում մեծացնում ենք մեր տղային։ Դաստիարակում ենք նրան, մենք դաստիարակում է դպրոցը ու ինքը գնում է բանակ։ Նա բանակում ինչպես որ կտրսևորի, դա մենք ենք։ Մենք բոլորս, մեր հասարակությունը, որը որ կազմում էր իր միջավայրը քաղաքացիական, որից հետո գնացել է բանակ։ Եվ եթե մենք այստեղ թերանում ենք մեր պարտականությունների մեջ որպես քաղաքացի, մենք անմիջապես հարվածում ենք մեր իսկ տղայի թիկունքին։ Ու ասում ենք, գիտես ինչ, ոչինչ որ մենք այստեղ ավել պակաս քակեր ենք ուտում։ Դու տես մեր միակ երաշխավորն ես անվտանգության։ Դա այդպես լինում է։ Ես թվում է չի լինում։ Եվ այդ պարագայում հայրենասիրության դրսևորումը որտեղ է կայանում արդեն։ Մեկեք միասին գուշակենք։ Ստացվում է որ հայրենասիրության դրսևորումը իրավահպատակ քաղաքացին, ստացվում է հայրենասիրության դրսևորումը այո նաև հարկատու քաղաքացին, իր պարտականությունները գիտակցող եւ ռեալիզացնող քաղաքացին ճիշտ ժամանակին։ Ստացվում է որ այստեղ պետությունն անելիք ունի, պետական դաստիարակության միջոցները բավականին շատ են, այլ որակների մասին կարելի է խոսել քննադատել հազար տեղով։ Եվ ոչ միայն կրթության ոլորտում։ Ոչ թե այն բաները, որ բայ մաշտոցի նկարը ինչի՞ չեք դրել, այ բեներանի դեմը, բայ երախեն դեմ կողմ մի հատ չտեսնի մաշտոցին ճանաչի։ Գիտես, ու դա ասում են մարդիկ։ Ովքեր եթե ասում մանկապարտեզում ասում էին եկեք մի բան կազմակերպեն, ասում էին եկեք գնանք ռեստորան քեֆ անենք։ Ցավը տանում, չէ, ռեստորան քեֆ անելը վատ բան չի։ Բայց իսկապես եթե մաշտոցի նկարը այ բեներանի գրքի էջ ինչ լինի, տենց վերջ, չնայած այնտեղ 21-րդ դարն է, 21-րդ դարին համապատասխան QR կոդով դրված է, որը տանը, ծնողը կարա սիրուն բացի եւ մաշտոցի մասին մի ամբողջ նյութ կա, մի ամբողջ ու շատ հետաքրքիր նյութ։ Այսօրվա ոճով է։ Կներեք, որ մեջը մաշտոցս նստած չի, այսօրվա ոճով է։ Որը որ ավելի կֆիքսվի երեխայի ոտի չի եղել։ Կամ կարելի է դա քննարկել, ոչ թե այլ բան, ինչի այ բենանի առաջին էջը մաշտոցը չկա։ Բայց ու շարունակությունն է ուժեղը, էլի։ Այդ ելը նորմալ հարց է։ Ասենք հարցրեցի, հեսա կպատասխանեմ։ Բա երեխեն չտենա որ իմանա։ Ցնդելու բան է, լուրջ եմ ասում, ցնդելու բան է։ Ու սա հետևանք է ինչ որ բանի։ Գիտեք, խնդիրը հենց այդտեղ է։ Մեր սերունդն է, չէ՞, օրինակ ես լավ, ես մի քիչ ուշ եմ երեխաներ ունեցել, բայց ամենայն դեպս պլյուս մինուս 5-10 տարիով։ Մեր սերունդն է, իմ երեխեն այսօր առաջին դասարան է։ Ինձնից ավելի երիտասարդ մարդկանց երեխեք են այսօր առաջին դասարան։ Ես դպրոցում երբ որ սովորել եմ, կամ փորձել եմ սովորել, այդ դպրոցում չի եղել շուշաբանդ, այդ դպրոցում չի եղել պարկետ, որովհետև վառած ենք եղել փեջի մեջ, այդ դպրոցում չի եղել խոհանոց, ճաշարան,
Ոստայության երկրում ընդհանուր առմամբ ուտելու բան չկար։ Տրանսպորտով դասի դպրոց գնալը շատ դեպքերում կարելի էր ոտքով հետ գալ, ստեղից սիլաչի մի ժամ 3 տարի հետ արանքան դեղել ենք սովորում։ Մենք խոսքով խառը վիճակ։ Հիմա ես այդ ամեն ինչից հետո իսկապես կարող է եւ դեմ լինեմ QR կոդը ոնց ինչ անշարքում։ Ուրեմն մենք այսքան տարապենք, ես գաս QR կոդը պահի ու այնտեղ մեկ իրեն սա պատմի, հասկանեք։ Ու կարող է չընկալեմ դա, բայց եկեք մեր չընկալելը, որը որ այդ ժամանակներինն է, չպրոյեկտենք երեխեքի վրա։ Մեր ժամանակ էլ եմ կրկնում, դասից չփախնելը վատ տղություն էր։ Ոնց, սարս փախնում ենք դու մնում ես։ Այսօր փախնելը կարա ճակատագրական։ Հետևանք թողնի երեխան, այսինքն նրա կրթությունը պիտի լինի որակյալ։ Երեխայի հետաքրքրությունը պիտի մեծանա։ Եվ պահանջը կոնկրետ կարա ձևակերպի ոչ թե այ բնանի վրա ինչի մաշտոցի նկարը չկա։ Այլ ախպեր ջան, ոնց եք դուք սովորացնում երեխաներին, ինչ մեթոդներով, որ օրինակ ընդհանուր դասարանի գնահատականը ցածր է կողքի դասարանի ընդհանուր գնահատականներից։ Ու այստեղ ես կունենամ մեծ լայն քննարկման տիրույթ, հարցադրումներ եւ որոնք որ ամեն ինչ կանեն, որ հետևանքներ ունենան։ Բայց ապուշ բաների վրա խորանալը, ես ինչեր անելա, կարծում եմ մեզ լավ տեղ չի տանում։ Չգիտեմ, դրանով ասես մանր բաներով ինչ-որ փորձում են, ես տրամադրությունների վրա ընդամենը ազդել։ Նույն սինդիկատորի նման, մտել փորձում են, էլի ինչը կաշխատի, ինչը չէ, ինչը չի աշխատի, ջանդամ աշխատի։ Բայց մենք էլ հիստերիկանում խառնվում ենք իրար։ Կարևորագույն բաները թողած։ Մենք ընկնում ենք դետալների հետևից։ Կարևորագույն բաները թողած։ Ընկնում ենք անկարևորի հետևից։ Ես այսպես եմ կարծում։ Աննա ջան, մի քիչ բարդ է, վաղը ավելի պարզ կլինի, էլի։ Մերսի հետաքրքրվելու համար։ Այսպես ժողովուրդ ջան։ Չգիտեմ, ինչ ստացվեց այսօրվա զրույցից, բայց որպեսզի ամփոփեմ, հա, մի բան է, մկոյի թեմա։ Ես, ասեմ Ժորժ ջան, իսկապես դուք մտածում եք, որ մկոյին բանը ուղակի վերցրեցին ու քննադատեցին, որովհետև նրա վարչապետի հետ որոշեց զրուցել։ Չէ։ Սա խնդիրը շատ ավելի լայն է։ Նրանք վաղուց, շնորհակալություն Աննա ջան։ Նրանք վաղուց են անում այդ մարտավարությունը ընտրել։ Սա փորձում են այսօրվա իշխանության հետ շփումը տարբեր մարդկանց մոտ, ուզում է լինի ճանաչված, ուզում է լինի չճանաչված, դարձնել տվյալ մարդու համար բացասական զգացողության աղբյուր։ Այսինքն այն հին մարտավարությունը 18 թվից դարձած, որ Փաշինյանի կողքերից հեռացնեն մարդկանց, որովհետև իրենք էլ գիտեն, որ Փաշինյանի կողքը ընդհանրապես մարդիկ են, ոչ կիլլերներն են, ոչ ալիգարխները, մարդիկ։ Որ այդ դրա համար են բոլորիս ֆեյք էջերով անդադ հայ-հոյախառն բաներ գրում եւ այլն, որովհետեւ մենք կոտրենք ասենք շատ պետք է ռադանենք այդ։ Ասենք դեռ մի բան էլ որ կարող է ինչ-որ թուլություններ այդտեղ նկատենք, դա էլ վրա դի։ Այ էսա խնդիրը, ու մկոն հերթականներից մեկն է։ Բայց ապուշ են նրանք, ովքեր կարծում են, թե իբր դες մի միջազգ Ռոբերտ Քոչարյանը հեշտ ներկայացում նայած կա։ Ինչ որ մեկը տեղյակ է, Լևոն Տեր-Պետրոսյանը, Սերժը Սարգսյան։ Ես հիշում եմ, որ ինչ որ մի շրջան կար, որ մեր թատրոնները վերածվել էին հանրային զուգարանների։ Եվ այլն եւ այդպես շարունակ։ Եվ մեզ այսօր ժառանգություն է եկել աղճատված, քառատված մշակույթ, ինչ որ եթե կարելի է դրանից հետո դրան մշակույթ ասել։ Գիտեք, բայց այստեղ ես որ տեսա, դիտեցի բանը, երբ վերջում Փաշինյանը իր կարծիքն էր հայտնում, ես այստեղ պարոն Փաշինյանին եմ մի փոքր պիտի քննադատեմ, չնայած դրա մասին էլ 3 հաղորդմանը շրջանակներում խոսել եմ։ Հարգելի պարոն վարչապետ, տեսեք ոնց է։ Իհարկե ձեր դիտողությունը կամ դիտարկումը ավելի ճիշտ, այս պարագայում դուք այնտեղ եք ոչ թե որպես վարչապետ, այլ որպես հանդիսատես, քաղաքացի, որպես հանդիսատես եք ներկա։ Հա, եկեք այս տեսանկյունից դիտարկենք, որովհետև դուք այնտեղ հանդիսատես եք, դուք այնտեղ վարչապետը չեք։ Ու հետո հանդիսատեսը թեկուզ վարչապետի հեղինակությամբ պոշտված վերակենում ու բոլորի ներկայությամբ իր դիտարկումն է ներկայացնում։ Համենայն դեպս տեսանյութը այդպեսինն է եղել։ Եթե նախապես համաձայնեցրել եք, չգիտեմ, դա տեսանյութից չի երևում, բայց տեսանյութում ինչ երևում է այդ ասեմ։ Տեսեք, դուք վեր եք կենում ու ձեր դիտարկումն եք անում։ Շատ լավ դիտարկում է։ Իսկապես շատ լավ դիտարկում է, հարցը դա չի։ Բայց դուք դա չպիտի անեիք։ Դուք դա պետք է առանձին անեիք։
Որովհետև եթե ձեզ հրավիրել է ինքննադատելու համար եւ ձեր կարծիքը հետո բարձրաձայնելու դա ուրիշ, ամենայն դեպս տեսանյութից դա չի երևում։ Բայց շատ վատ բան է առհասարակ, երբ որ հանդիսատեսը իր կարծիքն է փորձում բոլորի ներկայությամբ պարտադրել։ Կարելի է դրա մասին առանձին անոտացիա գրել եզրակացություն, եզրահանգում, վերաբերմունք, բայց այդպես մի քիչ սխալ էր։ Բայց դերասաններին էլ պիտի անդրադառնամ, իմ կողմից շատ հարգված մարդիկ։ Իմիջիայլոց աջակցությունը ասեմ, որ շատ լավ պրոյեկտ է այդ հանդարտը, հա։ Ուրեմն նայեք, դուք էլ չպիտի արդարանայիք։ Օրինակ, այնտեղ փորձում եք բացատրել, որ մենք այս նկատի ունենք կամ այն նկատի ունենք, բայց չէ, դա այդպես չի լինում։ Դերասանը հենց այն մասնագիտությունը ախր դուք էլ լավ գիտեք, որ եթե մարդը չի հասկացել քո նկատի ունեցածը, ուրեմն խնդիրը քո մեջ է։ Կապ չունի այդ մարդը ինչ է հասկացել։ Ուրեմն դու, եթե նկատի ունիր էսի, դու պիտի դա հասցնեիր դե։ Եթե չես հասցրել, ուրեմն ինչ որ բան չի ստացվել։ Ամեն դեպքում հետաքրքիր քննարկում էր, բայց երկու դեպքում էլ ես մի քիչ այդքան էլ չընդունեցի, անկեղծ եթե լինեմ։ Բայց կարծում եմ Մկոն այն հարգանքն ու սերն ավայելում հանրության կողմից իր ընդ որում համեստ կերպարի շնորհիվ, իր մարդկային տեսակի շնորհիվ, որ նրան վարկաբեկելն ու սևացնելը ընդամենը ախմախ մարդու գործ է, ով այդքան էլ լավ չի հասկանում, թե դրանով ինքը ինչի մեջ է հայտնվում։ Իսկ Մկոն է, ինչ պիտի Մկոն չխաղար, ասել, ոյ, քանի որ ըստ դաշնակների Նիկոլ Փաշինյանը թրքասեր է, ուրեմն ես չպիտի դուրս գամ խաղամ, դա ապուշ չէ։ Կապուշ չէ, կամ մենակ Մկոն էր խաղում, սաղին սա մի անգամից բոլորին ասենք։ Դա ցույց է տալիս ձեր դեգրադացված տեսակը հենց, ու հենց այդ տեսակն է, որ ով այդ տեսակը չպիտի Արարատի գծապատկերից խոսա, անկախ նրանից այդ գծապատկերը կավելանա պեչատի վրա, թե կպակասի պեչատի վրայից։ Մոտավորապես այսպես ժողովուրդ ջան, լավ եղեք, շնորհակալություն եթերը դիտելու եւ տարածելու համար, կհանդիպենք։ Ստես։